Բերեք այդ օրենքը, որով սահմանափակված է ջրով շիշտ ընդհանրապես, ես դա դարձնեմ ծրագրում, օրինակի մոտ այնպես է զբաղվում, սա արդեն բոլոր սահմանները ոչնչն է, որ սա նպատակային ինչ-որ խոչընդոտներ են հաստատանների նկատմամբ, ինդիվս զն կապույտի ֆունդարտության բաժնը եւ այլն, որ մեզ հնարավորություն չտրվի մտնել իստեի հասկանում եք, դուք չեք կարող ինձ պարտադրել մի բան, ինչը օրենքով սահմանված չի որպես ձեր լիազորություն։ Ինչ դեպք է։ Ասում մոտս հեռախոս կա, եթե ես նյարդայնանամ այն աստիճան, որ պետք է շպրտեմ շիշը, նույն հաջողությամբ կարող շպրտեմ հեռախոսը։ Տարբերությունը որն է։ Դե պրակտիկա ցույցա տվենք որ։ Որով կարող ծերուսա ջուրը ես տամ։ Այմա, ես ասում եմ, ջրի խնդիրը չի, ես հիմա կարամ ես ջուրը թողեմ ստեմ բավջա անցկեն նա։ Հե որ կարող անցեք էդ հարցին լուծում ստանա։ Բայց ինչի պետք է այդպես ստանալ լուծում։ Հասկանում եք օրենքը նկատառումներից է բխոնի չի մասին։ Համստանքան նպատակները։ Ո՞նց որ բաժակ։ Առաքելական արեք։ Ճիշտ է, մենք մարդկանց բաժակ արանք։ Համստանքը։